Ես ընտանստած է լավ չլսեցի, վունկցունալ անգրագետությամբ ունգրագետությունցող երեխաները 30% էին, հիմա դարան 20, այսքն ասեցիք, որ 10%-ով կրճատվել է։ Ես բերում էի 15 և 19 թվերը, հիմա մենք 24 թվականին ենք ձեր հետ և կարծում եմ այս տարվա ավարտին կունենանք թիմսի, 23 թվականի թիմսի արդյունքների հրապարակումը, որով կկաղանանք արդեն այս պահի վիճակը։ Ասեցիք 19 թվականին 30-ներ, 10%-ով կրճատվել դարել 20? 15-ին 30-ներ, 15-ին, 19-ին 20-ներ։ 10%-ով կրճատվել էր։ Տիկին նախարար, եթե 30%-ը 10%-ով կրճատես, կլինի 27, լավ, 30%-ի 10%-ը 3 է, դա տարական մաթեմատիկա։ Հարցս, նախ պան Ղազարյան, սենց որ… Լսեք, 30%-ի 10%-ը 3-ը, դե որ հասկացակ բացատրեք, դա 10%-ային կետա, եթե հասկացակ բացատրեք, եթե հասկացակ բացատրեք, որ 30-ի 10%-ը 3-ը, ստեղել պան Ղազարյան, որ սենց բանոր, սենց բուրը միջամտեցիք, սենց որ շահանակվի, պետք արդեն, որ ասում եք տեսնենք, գտնենք լույսով, ծերեքով, ենովքեն է, որոնք առանքրկ լույսություն ընդհուվում ամրսան, սենց որ շահանակի լաղը պետք է փորձենք մարդ գտնենք, ովքեր առանց գուգլի կարող են ասեն, մնաք Հայաստանի երկրորդ մայրը համաձայն եմ, էլի, որ դա դարել արդեն շատ մի հատ եզակի կաստա, հարցս հետևյալն է, տիկին նախարար, ամեն տարի սեպտեմբերին մենք տեսնում ենք թվեր, թե ինչքանով բուհերը մնում են թեր համալրված բուհեր։ Անցյալ տարի առաջի անգամ ֆրանսիական ամրսանը, որ համարում հաստատ լավագույն բուհերից մեկը, ընդհանրապես մագիստրատուրայում կառավարման ֆակուլտետի 4 դիմորդ կար։ Ինչ եք դուք ցանկանում, ինչ եք դուք պատրաստվում անեք նախ դպրոցներում մաթեմատիկական կրթությունը որակը բարելավելու համար, երկրորդը բուհերի այս թափուր տեղերը համալրելու համար, ես ասեք հետո կարձագանք։ Պարոն Խաչատրյան, առաջարկում եմ ձեր հարցերը ձևակերպել կոռեկտության սահմաններում, ես ինձ երբեք թույլ չեմ տա, արտահայտվել այնպես, ինչպես դուք արտահայտվեցիք, և պատասխանս էլ կպահեմ այն տրամաբանության մեջ, որը հարիր է, 10%-ային կետի փոխարեն, այսինքն խոսելով երեխաների համար ախմբության 20%-ի մասին, բանավոր խոսքում ձևակերպումից կար չելը, ամենալավ մեթոդը չի, եթե ուզում էիք մամուլի վերնը, ինչ վերաբեսել եք, մեր ամենակարևոր ուղություններից մեկը բուհերի խոշորացումն է և գիտահետազոտական կազմակերպությունների հետ ինտեգրումը, և ամենակարևոր մեր թիրախներից է, որ մեր առնվազն 4 բուհ լինեն համաշխարային վարկանիշավորման 500-իակում մրցունակ և որակյալ դարձնենք մեր բարձրագույն կրթությունը, որպեսզի նաև կարողանանք ներգրավել ուսանողների ոչ միայն Հայաստանից, այլ նաև արտերկրից։ Այնպես որ ձեր բերած կոնկրետ օրինակը մի բանի մասին է վկայում։ Հիմա օրինակ պետք է հասկանալ, որի վերլուծությունը մենք արել ենք, թե մեր քանի բուհերում կա կառավարման մասնագիտությունը, քանի տեղերում է դա ուսուցանվում, ընդհանուր քանի ուսանող ունենք, իսկ այդ դեպքում քանի տեղում դա պահելու կարիք ունենք, այդ վերլուծությունները արվում են, այդ աշխատանքը արվում է հենց բուհերի խոշորացման տրամաբանության տեսանկյունից, իհարկե դա ֆրանսիական համալսարանի չի վերաբերում, որովհետև ֆրանսիական համալսարանը պետական բուհ չի, դա ունի առանձին կարգավիճակ, ինչպես օրինակ նաև ամերիկյան համալսարանը, բուհերի ինքնավար են, իրենք կարող են այդ վերլուծությունները անել և կենտրոնանալ են ուղղությունների վրա, որոնք իրենց մոտ ավելի մրցակցային են, նույն ֆրանսիական համալսարանում լավ արդյունքներ են գրանցվում, օրինակ տեղեկատվ տեխնոլոգիաների ուղղությամբ, որտեղ դիմորդների թվի աճ կա, նույն իրավիճակն է մեր տարբեր բուհերում, օրինակ այս տարի ճարտարապետության շինարարության Հայաստանի ազգային համալսարանում դիմորդների թիվը էապես ավելացել է, և սա նշանակում է, որ օրինակ պետության քաղաքականությունը կապիտալ ծախսեր անել և այդտեղ մեծ ներդրումներ դնել արձագանք է ստանում նաև կադրերի իմաստով, այնպես որ ձեր ասած իրավիճակը միտեղ այդպես է, միտեղ այսպես է, և դա ամբողջական համակարգում պետք է վերլուծվի և միասնական տրամաբանության մեջ խոշորացման արդյունքում կառավարվի։
միտեղ էսպես է, միտեղ այնպես է, իհարկե հասկանալի է, բայց եթե նայում ենք, քանի տեղ է հատկացվում եւ ամբողջ հանրապետությունում քանի տեղ է լրացվում, նշանակում է, որ մենք ունենք կատաստրոֆիկ վիճակ։ Այո, կառավարման ֆակուլտետներ տարբեր տեղեր կան, բայց անասնաբուժության ընդհանրապես մի տեղ կա։ Եվ դուք գիտեք, տա վերջի տարիներին քանի մարդ է դիմում անասնաբուժության եւ անասնաբուժության ֆակուլտետ։ Վերնագրերի հետ կապված ես մի քանի անգամ հարցրեցի, այնպես որ ստեղ բանա որ խոսքի խնդիր չէր, բայց քանի որ կոռեկտության մասին հարցրեցիք, եկեք մի կոռեկտության մասն էլ ես հարցնեմ։ Վերջերս մամուլում դերակցություն տարածվեց, որ ձեր տեղակալը արգելել է երեխաներին երգել եւ հայհոյել է Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին։ Խնդրում տեղեկացնեք եւ հերքում ոնց որ թե չեմ տեսել։ Խնդրում տեղեկացնել այդ կոռեկտության հարցը քննարկվել է ձեր նախարարությունում թե չէ։ Թե դա մշակույթի հետ ոչ մի կապ չունի։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ, որ ֆրանսիական համալսարանի տեղերի հատկացման խնդիր մենք չունենք, համալսանը ինքն է որոշում տեղերը, եւ եթե դուք նայեք պետպատվերի տրամաբանությունը, որի մասին ես խոսեցի իմ ուրեմն զեկույցի ժամանակ, մենք շարունակական այդտեղ քաղաքականություն ենք իրարում պետության կողմից ֆինանսավորում հատկացնելու այն ուղղություններին, որոնք գերակա են, եւ ավելի քան 55%-ը 23 թվականին ԲՏՃՄ ուղություններով է, եւ ամեն տարի մենք հետևողականորեն նվազեցնում ենք տեղերը այն ուղություններով, որտեղ որ գտնում ենք, որ կարիք չկա, ուրեմն պետության ֆինանսավորման, եւ եթե որևէ մեկ ուզում է այդ ուղությամբ սովորել, ապա կարող է նաեւ սեփական ֆինանսավորմամբ այդ գրթությունը ստանալ, եւ այդ տեղերի քաղաքականությունը շարունակաբար վարվում է։ Ես խորհուրդ կտամ վերցրեք օրինակ կառավարության վերջին 3 տարիների որոշումները եւ տեսեք, թե ինչքան է պակասում տեղերի թիվը, հենց ձեր ասած ավելորդ ուրեմն անիրատեսական պլանավորումները բուհերի հետ աշխատանքի արդյունքում կրճատելու հետևանքով։ Իսկ անասնաբուժության մասին մենք ավելի քան տեղեկացված ենք, ես նույնիսկ իմ զեկույցում նույնպես նշեցի, որ մկու ոլորտում օրինակ նախորդ տարվանից հենց գյուղատնտեսության գծով եւ այս կարեւոր ուղություններով կրթաթոշակային նոր ծրագիր ենք դրել եւ հենց անասնաբուժության գծով դիմորդների աճ ենք գրանցել ԵԱԿ-ն։ Եվ այդ թվերը նույնպես հասանելի են, կարող եք նայել։ Սա աշխատանք է երկար, բայց ամեն տարվա արդյունքով դինամիկա կա եւ այդ դինամիկան դրական է։ Ինչ վերաբերում է կոռեկտությանը, նախեն ինչ վկայակոչեցիք եւ այդ մասին փոխնախարարը տվել է բավականին ծավալուն պարզաբանումներ, որոնք հրապարակվել են, ցավում են, որ չեք տեսել։ Պետք է ասեմ, որ այն ինչ վկայակոչում եք ամբողջությամբ սուտ է, որևէ մեկին չի արգելվել ելույթ ունենալ, որևէ մեկին չի արգելվել ելույթ ունենալ։ Եվ եթե որևէ մեկը որոշել է ելույթ չունենա, դա իր խնդիրն է։ Եվ դա բարդել որևէ այլ կառույցի վրա ուղղակի անարդար է։ Ինչ վերաբերում է հայհոյանքներին, հայհոյանքներ հնչել են, բայց բոլորովին այլ կողմից եւ մեր ուղղությամբ։ Իսկ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ներկայացուցիչները չեն հայհոյում եւ նման բան ուղղակի տեղի չի ունեցել։